Բարև ձեզ, սիրելի ընկերներ, ես Օֆելիա Կամավոսյանն եմ։ Հանրային ռադիոյի եթերում կրկին երկրորդ շնչառությունն է։ Մենք անդրադառնում ենք տարեցներին հուզող բոլոր թեմաներին՝ առողջ ապրելակերպ, աշխատանքային իրավունք, վաստակած հանգիստ, զբաղվածություն, փոխհարաբերություններ։ Մենք անդրադառնում ենք նաև այն բուժ հիմնարկներին, որոնք ծառայություններ են առաջարկում տարեցներին, այնպես որ նոր թափ և երկրորդ շնչառություն վերցրեք։ Այսօրվա մեր հյուրերն են Գյումրու ցերեկային կենտրոնի շահառուներ Սամվել Գյոզալյանը և Ջեմա Մելքոնյանը։ Բարի օր ձեզ, շնորհակալ եմ, որ Գյումրիից հասել եք տաղավար և այսօր կպատասխանեք իմ հարցերին։ Շնորհակալություն հրավերի համար։ Պատմեք ձեր անցած մասնագիտական ուղու մասին, ով է եղել մասնագիտությամբ, ինչ ճանապար եք անցել և ինչպես եք որոշել, որ Գյումրու ցերեկային կենտրոն այցելեք Կարիտասի։ Ծնվել եմ 1942 թվականին, դպրոց ավարտելուց հետո ընդունվել եմ պետական համալսարան տնտեսագիտական բաժնում։ Ավարտելուց հետո եկել եմ Գյումրի, աշխատել եմ խանութ որպես խանութի վարիչ, դրանից հետո ծանոթներից մեկը ամուսնացել եմ, հետո ծանոթներից մեկը ամուսնուս ծանոթներից խնդրեցին, որ գնամ ռեստորան աշխատեմ, իրանք բացում էին այդ ռեստորանը, խնդրեցին, հենց բացված օրվանից ինձ հրավիրեցին, ես չէի կարող, բայց գնացի, մարդկանց խոստումը կատարեցի, որ կգնամ աշխատել, ինձ սկզբից ասեցի ոչ, հետո խոստացա, հետո գնացի, աշխատա ու շատ լավ, 30 տարի աշխատեցի այդ նույն ռեստորանում, ու շատ լավ էր կյանքս, ամեն ինչը շատ լավ էր, դրանից հետո երկրաշարժից հետո մաշտիկ իմ ընտանիքից մահացան, երկրաշարժին հետո կյանքը նորից շարունակվում էր, ապրեցինք տնակներում, ամեն ինչ ոչինչ, շնորհակալ ենք լավ մարդկանցից էլ, իսկ դրանից հետո, որ ես եկա կենտրոն, ինձ շատ լավ մարդիկ շրջապատեցին, ինձ շատ լավ էր, ինձ շատ ուրախ եմ, որ եկա այդ կազմակերպությունում, շատ լավ էր ինձ համար։ Տիկին ջան, ձեր առօրյան ինչպես է անցնում այսօր, որ մեկ օրը նկարագրեք ձեր։ Մենք առավոտ որ գալիս ենք, արդեն մենք գիտենք մեր սեղանի շուրջ ով է նստելու, ես լոդո ենք խաղում, դրանց հետո դոմինո ենք խաղում, հետո խորդակցություն, հետո դրանց հետո գնում ենք, մենք չէ որ երկար ենք մնալու, մեզ անպայման կկերագրեն, շնորհակալություն այդ կազմակերպությունից, հետո դրանից հետո նորից ենք գալիս, թուղթ ենք խաղում, մի բանով զբաղվում ենք ուտելուկից հետո, հետո էլ մեկս մեկից նկատմամբ շատ լավ ենք, հետո մենք կզբաղվինք մտքի թրիշկը զբաղուական բան տակա, խմպակ կա, ես էլ եմ մասնակցում այդ խմպին, շատ լավ է, ամեն ինչ սովորում ենք, իրանք սովորեցնում են, մենք էլ գործում ենք, ձեռագործ ենք անում, աշխատանք ենք, ձեռքի աշխատանք ենք կատարում։ Պարոն Գյոզալյան, ինչ մասնագիտություն ունեք, ինչ կյանքի անցած ուղի ունեք, ինչպես է, որ հիմա արդեն Գյումրու ցերեկային զբաղվածության կենտրոնում եք։ Թոշակառու եմ, թոշակից հետո հաճախում եմ Գյումրու բանի զբաղվածության կենտրոն, իսկ ավելի ճիշտ ասած ստեղծագործող ձեռքեր խմպակ, պայտի խմպակ, այնտեղ 5 հոգով ենք, բոլորս տարբեր մասնագիտության, տարբեր կրթության, տարբեր տարիքի մարդիկ ենք, բայց շատ միմյանց լավ ենք վերաբերում, լավ մթնոլորտ է, պատրաստում ենք խմպակների համար զանազան ռամկաներ, բոլորս ռեկվիզիտներ, այդպես որ իրանց պետք է, պատրաստում ենք լամինատից ծաղկամանների համար պատի մեզ պաստավկաններ, ինչ որ հայերեն ասած տակդիրներ։ Դուք մինչև Կարիտասի կենտրոն գալը, որև է տեսակի գործունեություն, որպես հայտագործական, ատաղձագործական ունեցել եք։ Չէ, ես աշխատել եմ, ունեմ պրոֆեսիոնալ լուսանկարիչ եմ եղել, ռետուշոր, աշխատել եմ Լեննագանի կենցաղ սպասարակոմբինատ տարբեր լուսանկարչատներում, լուսանկարել եմ արտոնապետական ծառայություններ, Լեննագան հաջողած մեր ղեկավարներին, բանի Լենին հրապարակի վրա կար ստենդ, Լեննագանն այսօր այս ստենդ է միշտ ձևավորել ռեպորտաժային նկարներով, հիմել իմ հոբբին է դա, քանի որ շատ է կազմակերպում այս էքսկուրսիաներ, հանրապետության տարբեր տեսարժան վայրեր, հետո գնում ենք
թանգարաններ, ասեմ, այգիներ, կինոթատրոն, թատրոն։ Այդ ընթացքում ես իմ մասնագիտությունը պետք է գալիս, ես նկարում եմ, դրանով հաջույք եմ ստանում։ Ու ես ասած, օգտակար եմ լինում նկարներով։ Գյումրիում կա թանգարան, էթնոգրաֆիայի կենցաղապանի, Գյումրվա կենցաղի թանգարան։ Ես վերջերս մենք գնացինք, շատ մեծ տպավորություն ստացանք բոլորս, ես մատկապես ես բոլորն ստացան։ Կուզեն ու այդ թանգարանը նայելուց հետո մեզ ավելիս պես ինչ ասած լավ զգացինք, որ մենք գյումրեցիներ ենք, որ մենք Գյումրիում ուսպես ունեցել ենք այդ տիպի կենցաղ, ֆոլկլոր էլի, Գյումրվա պատվախնդրությունը կար այնտեղ, դեռ կար այսպես, որը մի քիչ բացակայում է մարդկանց մոտ։ Մի հատ բան կար, հրավերը տոմս կար, հրավիրում էին հարսանիքի, գյումրեցիները, գյումրեցին հարսանիքին հրավիրում, տակը գրած էր, խնդրում ենք առանց նվերի, ձեր գալը արդեն մեզ համար նվեր է, իսկ այսօր այդ բանը բացակայում ես, այսօր նվերն է ավելի կարևոր։ Ոնց որոշում կայացրիք, որ այդ խմբակին, որտեղ ինչպես հասկանում եմ բոլորը տղամարդիկ են և ծավալում է կատաղձագործական գործունեություն։ Հարևան ունենք, ինքը հիվանդ էր, Կարիտասից գալիս էին, իրան տունը աշխատող կար, բան եղավ, թե այնտեղ այսպիսի տեղ կա, զբաղվածության, ասեմ, ցկեղանի տեղն է, սաղորա պարաբան եմ գալիս։ Ու ես ինքս գնացի, ընդունված ընդունեցին, ու մի շատ գոհ եմ, արդեն երկու տարուց ավել է դեղը։ Այդ ընթացքում շատ լավ բաներ եմ տեսել մեր սոցիալական աշխատողների կողմից, թե բժշկական միջամտություն, ես էլ պոդիում գնացինք, այսօր եկել եք ստեղ ռադիոյի ձեր խմբագրություն առաջանկապ հարցազրույցենք ունենում, շատ ուրախ եմ։ Ստացվում է ձեր կյանքը փոխվեց այն բանից հետո, երբ որ Կարիտաս եկաք, երբ որ եկաք զբաղվածության կենտրոն։ Ասել, ով որ չգիտի, թող իմանա, որ ով որ ասենք հատկապես միայնակ է կամ զբաղմունք չունի, թող հաջախի մեր խմբակ, մեր Կարիտասի զբաղվածության կենտրոն։ Այնտեղ կազմակերպում են տարբեր տոնակատարություններ, նոր տարվան շատ հետաքրքիր անցնում, ես ունենք ձմեր պաբիկ, ես էի ձմեր պաբիկ խաղում։ Ձեր Թրանուշիկը։ Դուք եք եղել Թրանուշիկը։ Ես Թրանուշիկը։ Հատկապես մեզ մոտ ուրախ է անցնում հումորի օրը, բոլորս գյումրեցիներ ենք, հումորի օրը լրիվ ինչ-որ ուրիշ խանդավառություն կա, ամեն մարդ ուզում է նոր անեկդոտով զարմացնել մյուսին, լավ է անցնում այդ օրը։ Հումորով մի բաներ ասեմ, առաջ հարսուփեսայի համար նկար են նկարում, հարսուփեսեն ժարհետ ֆայտոնի վրա տարած տանում են քաղաքով մեկ, հետո կարող մեքենայի վրա կալցոներ էին, գիտենում չէ, գյումրեցին հարսնում էդ ինչ կալցո եք, բանի, հարսու բանի, կեսրոջ հաշիվն է, 0-0, հաշիվ չի պասվել, վեջերի։ Դեք ինչ եմ, այս զվարճանքի մասը, իսկ ես գիտեմ, որ դուք լուրջ գործունեություն եք ծավալում, արտադրանք եք տալիս, ինչի մասն է խոսքը, ինչ խմբակ է և դուք մինչև այստեղ գալը, մինչև դրանք զբաղվելը, նախկինում դուք ասիք, որ խանութում եք աշխատել, ռեստորանում, որև է կերպ ձեռագործ աշխատանքով զբաղում եք, թե ամբողջությամբ այստեղ երկրորդ շնչառություն վերցրեցիք, նոր մասնագիտություն ստացաք։ Իրոք, երկրորդ, հետո նորից ես ընկան գոհ եմ, որ լվացկատուն, մազահարտարում, ամեն ինչ կա խմպակներում, հետո լվացկը կենեն, հարթուկած, ամեն ինչ, շատ գոհ եմ այդ իրանց կազմակերպությունից, ինչ ասաց, հետո մենք գործում ենք ինչ-որ ձերքի աշխատանք է, ես նույնիսկ կարող եմ ձեզ նվիրել։ Դուպնե։ Սա հենց ձեռագոր, դուք եք պատրաստել, ձեր խմբակին։ Թեմնոցներ։ Դժվար չեղավ, շնորհակալություն շատ, դժվար չեղավ, որ երբևիցե չեք բռնել, թելով աշխատանք չէի կարել ու այդ սովորել։ Աշխին թե փոքրությունը արել ենք ձեռագոր ձեզ, բայց սիկ արդես ավսեմ ուրիշ աշխատանք է, մենք տեսանք, սովորեցինք ու շատ լավ աշխատանք է, ես այդ խմբակում եմ։
Իսկ հիմնոցներ ես ամեն ինչ շատ գեղեցիկ, շատ հաջույքով մեր աշխատողներս կաշխատինք։ Իսկ ինչ եք անում ձեր արտադրանքը, վաճառում եք, նվիրում եք նաև։ Ցուցահանդես վաճառք։ Ինչպես։ Ցուցահանդես վաճառք։ Ցուցահանդես վաճառք եղավ, ես անգամ ինել մեզ անձրև եղավ, որ շատ չեղավ։ Դրա համար այդքան, բայց նազելի մի քիչ վաճառվավ։ Ձեր օրը ինչպես է անցնում, որքան ժամանակ է ամեն օր պարտադիր ձեռագործ աշխատանքով զբաղվում եք։ Կա ամեն օր խմբագուկու կա, խմբագի ղեկավարը շատ լավն է, Տիանան իմ խմբագս, շատ լավ աղջիկ է, շատ լավ կին, շատ իրոք, շատ լավ կազմակերպեգը, որոշ չենք կարող ինքը կոգնել, շատ լավ դուրս կուկա։ Ես շատ կուզեմ, որ շամպայմանը տեղ խմբագին մասնակցեմ։ Ես գիտեմ, որ ձեր ընկերուհիները նաև կարի արտադրամասուն եք և ասացիք, որ պոդյում մեկ բարձրացել այս տարիքում, դե պատմեք դրա մասին նույնպես։ Դե մենք 50 հոգի ենք, պես եղավ, որ եկան ասեցին, որ պետք է դու գաս, ով չգիտեմ ինչպես գնացի, Սամվելն արդեն ընդեղ էր, էլի կին կային ընդեղ էին, ինձ այդ տարան ծինը պտեղ տանք էտո ոճումին, իսկ ջահելները թողած մեզ, իսկ դուք պտի կաք, ինչ տարբերություն, մեզ իրի համար էլ է, գնացինք ու շատ հաջող եղավ, այս շորը սնձի հակցրեցին սկզբից, հետո մի ուրիշ կապուտ գույնի կարդիկ, երկու անգամ էլ անք ոճումի, հետո ընկինն ու տղամարդ նորից կին ու տղամարդ, են մեկինը Արաքսյան շատ մեծ էր, ինձանից մեծ ավելի, Վարդգեսի հետ էին, մնացն ու Սիլվանին իր աշետ երեկ էինք, շատ լավ եղավ, նկարեցին, հետո բերեցին, այս շորենը մեզին նվիրեցին։ Այսինքն պոդյում բարձրացակ, այն կատվակայլով, գեղեցիկ հագուստով ցուցակ։ Շատ գեղեցիկ մուզիկայով, եթե հնարավորանս կմիացնեիք, լսեիք, շատ ու բոլորն էլ, որ մեր ծանոթներս են նույնիսկ լսել են, բոլոր կզանգեն, կուրախանան, մեր ընդեղ կարդասին բոլորն էլ ուրախացան, շատ լավ էր։ Պատկերացում եք ձեր կյանքը առանց չէ, առանց կարդասի ոչ։ Ես եթե ես տեղ չեղնեի, ես կազմակերպությունը, ես երևի չեղնեի։ Դկան ինձ շունչ են տալիս, կյանք են տալիս ինձ։ Թե գուզ աշխատողները, մեր Մաշկարիդան շատ լավն է, մեզ հետ կվերաբերվի, ինչ որ մենք իրա ծնողը եղնինք, լարավել երևի, Գուրգենը էլ այդպես շատ լավ կվերաբերվի, մեր խոհարարը, օգնականները շատ լավ, ամեն հարցում կմոդենան, կարծնեն, լավն էր, դուրեր դեկավ, մեր ամեն ինչ, մեր շատ թուրկուկա, այդ մեր խոհարարի պատրաստած է, շատ ընդիր է, ես չեմ կարող ամեն ինչ ասել, որ դուք գիտենակել հուզմին ունիցք, ենքան որ լավ եմ վերաբերվում, հետո կամեզի նորից ղեկավար նորից, Տիգրանուին, եթե գուկա կտեսնի, անպայման պիտի մեզ պատադվի, բան ինչպես եք, ինչպես եք, ոնց եք զգում ձեզ, շատ հաճելի է։ Ինչի կարիք ունի Հայաստանում թոշակի անցած մարդը, քաղաքացին, կինը, տղամարդը, ինչն է ամենաշատը պակասում նրան։ Թոշակի անցած մարդուն շատ կարևոր է վերաբերմունքը, հոգացությունը, ես ամենաշատը կարևորում եմ զբաղվածությունը։ Պաստորեն, մենք այստեղ հաջախում ենք զբաղվածության համար, այստեղ թեթև է անցնում ամեն ինչ, որ անցնում է այսպես, ինչ-որ տունը մնալը ինչ-որ հիվանդագին է, իսկ այստեղ շատ լավ է անցնում ամեն ինչ, կամավորները կազմակերպում են խաղեր, այսպես ասած ահել ծերերը խաղում են իրանց խաղերը, որ օգոս ենք ֆիզիկականի հետ քիչ կապ ունեն, իսկ ջահել ծերերը խաղում են բադմինտոն, թենիս, վոլեյբոլ, շախմատ, ավելի առաջարկությամբ միջայլոց, ամեն ինչ կարաճարգի, հետո կներես Սամվել ջան, կներեք, հա, հարցնելու էի, լսել կազմայտունը խաղը, բան կգուկակսի չեմ, ամենք այսօր սպաները խաղանք, հարցազրույց ինչ խորեն, սկսպես պտեղն, ինչպես կարելի է, կամ անեկդոտի ձևով, կամ պտի հանեք, թե ինչ է, ինքան լավ բաներ կկազմակերպեք, բերեմ մեր սեղանի շուրջ նստածները, Վիկտորինաներ են կազմակերպում, հա, ամեն ինչ ինքան լավ է, 65-ից հետո ըստ ձեզ մարդը ինչի կարիք ունի, խնամքի կարիք, որ մենակ եմ մնացել, ուշադրության կենտրոն, հենց այդ բանն էր, որ եկա ես այս կենտրոնը ու զգացի, որ այդ ամեն ինչ շատ լավ ինձ համար է, արդեն 70 տարեկան եմ, անց արդեն ինձ համար է այս ամեն ինչը, որ ուշադրություն է, այս կենտրոնը շատ ուշադիր են մեր նկատմամբ, մենակ ինչ չէ, բոլորս էլ շատ գոհենք։ Հետաքրքիր այն է, որ սոցիալական հարց չեք բարձրացնում, թոշակների հարց չեք բարձրացնում, այս զբաղվածությունը ուշադրությունը ասեմ, որ
Թոշակներ կարված, մեծահասակները կարիք ունեն մի քիչ, ասպես ասած, ոչ թե ծերի, այլ մի քիչ մատչելի բուժման, օրինակ շատերը կարիք ունեն աչքերի վերադման, որը չի համապատասխանում թոշակի հետ, գոնե այդ հարցերը պետք է մի ուրիշ ձևով էլի սոցիալական ուրիշ հարթակի վերադնել։ Տիկին ջան, ի՞նչ խորհուրդ կտաք բոլոր այն մարդկանց, այն տարեցնեին, մեզ լսում են Հանրապետության բոլոր բնակավայրերում, նաև Երևանում, ի՞նչ խորհուրդ կտաք այն մարդկանց, ովքեր թոշակի են անցել, տանը մենակ են կամ ապրում են հարազատների, տղա, զավակների, թոռների հետ, ինչպես կազմակերպեն իրենց կյանքը, որ ձեր առօրյայի պես բազմաբովանդակ լինի, հագեցած լինի, դուք պատմում եք ու կարծես թե էլի կասելիք։ Ես խորհուրդ կտայի, որ կազմակերպություններում շատ կա այդ կազմակերպությունները, տարբեր կազմակերպություններ, խորհուրդ կտայի, որ գնան, գտնեն այդպիսի մի տեղ և զբաղվին։ Զբաղվողությունը, այս զբաղվողությունը շատ լավ օգուտ կտա մարդկանց կյանքին նույնիսկ, լավ ապրելակերպին։ Ինչով? Ինչով, որ գնում ենք, կյանքս շատ է լավաց է, գնացել եմ ես, պոդյումի եմ գնաց այս տարիքից, ձմեր տապաբիկ ու տադիկ եմ խաղացել, դիկ վատ չէ, ծնանուշիկ, այդ էլ կյանք է, չէ, մարդում ինչ-որ ճայլացն է, հանգստացն է, ինչքան է տխուր կեղնից, մեր լավ բանում կեղնը, արդեն կուրախանաս, որ էլ չմտածեմ վատ բանի մասին, լավ բանի մասին մտածեմ։ Իսկ դու պանքովիրան շատերը, ու ինչ-որ միտեղ ձերերի զբաղվության կետրոնի նման տեղեր, որը նրանց հրարություն կտա ավելի թետև տանել ամեն ինչ, ավելի սպես, ավելի ճայելանում են, նոր ընկերներ է սերբերում, անկախ տարիքից մենք, այսկ մեր խմբակը 5 հոգի է, ես փայտի, որ ասեցի, տարբեր տարիքի ենք, նույնիսկ իրար ազգանունով ենք դիմում, որտեղ կա, ասենք 65 տարեկան, կա 85 տարեկան, ես ազգանունով դիմել ավելի ճիշտ է, իրա հետ շատ ընկերական ենք, ավելի լավ միջավայր է, լավ ժամանակները շատ լավ է անցնում, կուզենայի, որ շատ մարդիկ, ես է գիտեմ մարդկանց, որոնք որ պարաբ են, ես կա մենք ման ենք, արյս որ անցկացնում են, շատ պես հիվանդագին, ես տեղ ընդեղ, համեքը իրա տեղ է կտնի, իրա մի խմպագի մեջ, միատ իրա նախասիրություններով ինչոր ունի, այդ պանով զբաղվի։ Եթե ձեր կյանքը վերանայելու լինեիք, ինչ-որ մի բան կփոխեիք, կամ ունեք խորհուրդ, որ կտաք 40-50 տարեկաններին, ինչպես ապրել, ինչպես անել, որպեսզի ծերությունը բովանդակալից լինի, հագեցած լինի, ինչի համար եք նաև փոշմանել ձեր կյանքում։ Դի գտիպա, որ մարդը եթե կապրի, միշտ լավ, ծգտի լավի, ոչ թե հետ նայի, առաջ նայի, ու բացի դրանից էլ, եթե ընկերական շրջապատում, այս պիտեղ էր կիշտան ընկերական շրջապատում, կյանքը կփոխվի։ Ես կուզեմ, որ այդպես բոլոր մարդիկով, որ վատ բան կմտածեն, թող լավ բան մտածեն, ու անպայման այդպիսի տեղեր գնան, ու ընկերական շրջապատում իր կյանքը կփոխվի լիովին։ Իմ կյանքս իրոք փոխվել է լիովին։ Ժամանակը հետ տալու հնարավորություն, եթե լիներ, ինչ-որ բան կփոխեիք ձեր կյանքում, թե գողեք ամեն ինչից։ Արդեն չէ, շնորհակալ եմ, արդեն լավ ենք, միջև այդ տարիքը լավ եմ ապրել, ոչինչ, շատ լավ եղել, բայց թե կորուստները ամեն ինչ անցողական է, ինչ երած, մենք ոչ ոք մահացողի հետևից չի մահանա, կյանքը շարունակվում է, պետք է ապրենք, մեր կյանքն էսպես դասավոր, օրինակ իմ կյանքը էսպես դասավոր, այստեղ հանդիպա լավ մարդկանց ու լավ կապրիմ, որ գիտեմ, որ պետք է ապրիմ։ Բոլորս էլ ունենք սխալներ, ես կասեի, որ սխալների ուղում կանենք, ու ավելի մեր կյանքը կդառնար ավելի իմաստալից, ավելի ճիշտ։ Ինչ կփոխեիք, եթե 40 տարեկան լինեիք, եթե հիմա մենք 40 ենք, ինչպես անենք, ինչպես մեր կյանքը կազմակերպենք, որպիսի 80-ում բովանդակալից լինի կյանքը։ Կմտածեի, որ ձեր բերեի երկրորդ մասնագիտություն, երրորդ մասնագիտություն, որը շատ պետք է գար, մի կարիք ունեմ, շատ տեղեր կար, կարիք ունեմ մասնագիտության ուրիշ կրթության,
Sunt mina în masă de tune verăța, ce era tușe verăța, computerul net urse negel, mi garaș mă aditov tone în canon, ce așa du meg. Iske mi et pane, iske te bune nai în masă de tune, jamanagin ușa de jehnei, vei jos. Avrei șat poh ca așa de te guze stare kin. Mărțunac masă de tune, ca și că șaurna kel sovorele, ce e crot masă de tune, e or. Chiar că tu este vețoș, petke un al masă de tune. E crot, e crot masă de tune. Pe Palestine, zapas, pe asați. Շնորհակալություն, որ եկաք, շնորհակալություն ես պոզիտիվ նոտայի համար, հուսանք, որ ձեր օրինակը վարակիչ կլինի բոլոր այն մեծ ազակների համար, որ լսում են մեզ և չգիտեն ինչով զբաղվել և ելքեր են փնտրում. Ակտիվ եղեք, լսեք մեզ Հանրային ռադիոյի YouTube-ի ալիքում, Facebook-յան էջում, հաղորդման մեկնաբանությունների դաշտում գրեք ձեր կարծիքը, ինչպես նաև ձեզ ուզող հարցերի մասին։ Մենք դրանց անպայման կանրադառնանք հաջորդիվ, առողջ ու երկար կյանք եմ մաղթում։